Հայաստանում հրատապ սահմանադրական փոփոխությունների կարիք չկա։ Սահմանադրական բարեփոխումներ լինում են այն դեպքում, երբ երկիրը գտնվում է ճգնաժամի մեջ, սակայն մեզ մոտ նման իրավիճակ չկա, կարծում է այն առաջնորդ Պարուհի Հայրիկյանը։ Եթե իմ երկրում պիտի կատարվի սահմանադրական փոփոխություն, որի արդյունքում ժողովրդի մասնակցությունը երկրի կյանքին գոնե երկու անգամ պիտի նվազի, ես այլևս այդ նախագիծը նայելու անհրաժեշտություն չունեմ։ Թուրքիան շարունակում է առերեսվել մի շարք կարևոր խնդիրների հետ. քրդական հարց, իսլամական պետության վտանգ և կառավարական կոալիցիա կազմելու ճգնաժամ։ Թուրքագետ Գևորգ Պետրոսյանի դիտարկմամբ թուրքական կառավարությունը քրդերի հետ բախումների սրացումով փորձում է լուծում տալ կարևոր ներքաղաքական խնդիրների։ Իրադարձությունների տրամաբանությունը տանում է նրան, որ կլինեն նոր ընտրություններ և թուրքական պետության թիրախում կհայտնվի քրդական քաղաքական ուժը։ Հայ հեղափոխական դաշնակցությունը խոր մտահոգություն է հայտնում Թուրքիայի կառավարության կողմից քուրդ ժողովրդի նկատմամբ վերջերս վերսկսված ռազմատենչ քաղաքականության առիթով։ Երևանում գումարված իր արտահերթ լիագումար նիստում Հոյդաբյուրոն հայտարարություն է տարածել, կոչանելով հետ կանգնել վտանգավոր արկածախնդրությունից և սկսել խաղաղության բարակցություններ։ Գավառտանող ճանապարհի 4 կիլոմետր երկարությամբ հատվածը հիմնանորոգվում է։ Ճանապարհահատվածը, որը 1986 թվականից հետո չէր նորոգվել, շահագործման կհանձնվի նոյեմբերի 12-ին։ 1 կիլոմետրը, որը գրեթե անանցանելի էր, վերակառուցվում է, իսկ հաջորդ 3 կիլոմետրում հիմնանորոգման աշխատանքներ են ընթանում։ Ճանապարհաշինարար Պետրոս Պետրոսյանը նշում է. Եվ ամեն ինչը լավ են կորունները, աշխատանքը մինչև 30 օրի գարանտիա ունի։ Ռուսական ռուբլին գրանցել է փոխարժեքի նվազագույն ցուցանիշը վերջին կես տարվա կտրվածքով։ Ռուսաստանի Դաշնության կենտրոնական բանկը արդեն հաստատել է ռուսական ազգային արժեքի փոխարժեքը ամերիկյան դոլարի և եվրոյի համեմատ, ի վնաս ռուբլու։ Եվրոն կրկին գերազանցել է 70 ռուբլու շեմը, կազմելով 72.2 ռուբլի։ Նման ցուցանիշ եվրոպական արժույթը վերջին անգամ գրանցել էր ընթացիկ տարվա փետրվարի 24-ին։ Ռուբլու նման կտրուկ անկումը պայմանավորվում է չինական յուանի հերթական դեվալվացիայով։ Այսօր չինական ազգային արժույթը ևս կտրուկ անկում է ապրել, 2 օրվա ընթացքում կորցնելով արժեքի գրեթե 4%-ը և հասնելով 2011 թվականի օգոստոսի ցուցանիշին։ Օգոստոսի 12-ը երիտասարդության միջազգային օրն է։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի գործադիր տնօրեն Ալեքսանդր Տեր-Հովակիմյանը հավաստիացնում է, թե երիտասարդներին աջակցելու համար իրենք բազմաթիվ ծրագրեր են իրականացնում։ Մենք փորձել ենք այս վերջի տարիների ընթացքում զգալիորեն բալանսը տեղաշարժենք դեպի մարզեր, եթե փորձենք հիմա ինչ-որ ներկայացնենք համամասնությունը, երևի թե 60% այսօր իրականացվող ծրագրերի ուղղվում է մարզի վրա։ Կայազորային զինվորական դատարանը Ավետիսյան ընտանիքի սպանության մեջ մեղադրվող Վալերի Պերմյակովին դատապարտեց 10 տարվա ազատազրկման, դասալքության և ապօրինի զենք կրելու մասով։ Գյումրիի ռուսական ռազմաբազայի տարածքում էր ընթանում Ռուսաստանի Դաշնության 5-րդ կայազորային զինվորական դատարանի արտագնադատական նիստը։ Պերմյակովն այսօր ամբողջությամբ ընդունեց իր մեղքը, բայց հրաժարվեց դատական ցուցմունքներ տալուց։ Ընթերցվեցին նրա նախաքննական ցուցմունքները։ Համաձայն դրանց Պերմյակովը հունվարի 12-ին պատրաստվում էր Թուրքիայի տարածքով փախչել Ռուսաստան։ Այսօր Պերմյակովին դատում էին դասալքության զենքի և զինամթերքի հափշտակության փոխանցելու, տեղափոխելու ու կրելու համար։ Քնվող գործում դժոխ էր ճանաչված ռուսական 102-րդ ռազմաբազան։ Ավետիսյան ընտանիքի 7 անդամի սպանության գործը քնվելու է առանձին։ Սպանության գործը ռուսական կողմը փոխանցել է հայկական կողմին։ Ի դեպ, դասալիք Պերմյակովը պարզվում է ըստ նախաքննական ցուցմունքների Ռուսաստանում ծառայության ընթացքում 8 անգամ զորամասից դիմել է փախուստի։ Դատական նիստին ցանկություն էին հայտնել մասնակցել նաև ավետիսյանների հարազատներն ու նրանց փաստաբանները։ Մեր բուն նպատակը այսօր հասկանալ, թե ինչ տեղեկատվություն կարող ենք ռուսական կողմից քնվող քրեական գործի ստանալ, որքանով սա կարող ենք օգտագործել հայկական կողմից իրականացվող քրեական գործի քննության ընթացքում։ Դժողի իրավաճորդի ներկայացուցիչներին չի հանձնվել բուն գործը, քանի որ թարգմանությունները դեռ չեն ավարտվել։ Նախաքննական ցուցմունքներով Վալերի Պերմյակովն ընդունել է նաև Ավետիսյան ընտանիքի սպանության մեղադրանքը։ Սպանվածներից Հասմիկ Ավետիսյանի քույրը Ռիտա Պետրոսյանը չի հավատում, որ Պերմյակովը միայնակ է գործել սպանդը։ Ակնկալիք ունենք, որ եթե ինքն է եղել, ճիշտ պետք է խոստովանի,
գիտե իրոք ինքն է, ինքը պետք է պատժվի իր չափով, բայց այդ էլ իրան քիչ կլինի, բայց բոլոր դեպքերում գոնե մենակ ես էլ չամբողջ աշխարհը, ամբողջ ժողովուրդը կկանգնած է մեր կողքին, մենք սպասենք միմիայն այդ դատավարությանը։ Ամենայն հավանականությամբ Տերմյակովը պատիժը կգրի Հայաստանում այնքան ժամանակ, մինչև հայկական կողմը կավարտի Ավետիսյան ընտանիքի սպանության մասով դատավարությունը։ Ոտքի Հայաստան նախաձեռնությունն առաջարկում է քաղաքական ուժերին օգոստոսի 21-ին Հանրապետության հրապարակում միանալ, իրենց կազմել ժողովրդի վստահության կառավարություն ու հասնել Սերժ Սարգսյանի ու Հովիկ Աբրամյանի հրաժարականներին։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը դրականորեն է վերաբերում նախաձեռնության հայտարարությանը, սակայն իրենց համար հստակ չեն այդ նպատակին հասնելու մեխանիզմները։ Քաղաքացիական պայմանագիրը չի կարող դրան միանալ, որովհետև միանալ դրան նշանակում է վերցնել պատասխանատվություն, իսկ քաղաքացիական պայմանագիրը, եթե երբևիցե վերցնի պատասխանատվություն մի գործընթացի համար, դա կնշանակի, որ քաղաքացիական պայմանագիրը պետք է ունենա կոնկրետ մեխանիզմներ, թե ինչպես կարելի է հասնել այդ պահանջների իրագործմանը։ Թեև Ոտքի Հայաստան նախաձեռնության առաջնորդներից մեկը ժառանգության խոսնակ Դավիթ Սանասարյանն է, սակայն այս կուսակցությունը ևս չի միանա օգոստոսի 21-ի հավաքին։ Կուսակցականների մեծ մասը արձակուրդում է, և հետագա քայլերի մասին որոշումները կկայացվեն սեպտեմբերին։ Ժառանգության վարչության անդամ Սուսաննա Մուրադյանը, չնայած համաձայն է Սերժ Սարգսյանի հրաժարականի պահանջին, սակայն դրան հասնելու ճանապարհը չի տեսնում։ Մենք կարող ենք անվերջ պահանջել իր հրաժարականը, ինքն էլ այնտեղ նստած ասի է պահանջել, հետո ինչ, հասկանում եք, ուղղակի մեխանիզմը, լծակները այս իշխանություններից մեկ օր առաջ ազատվելու պետք է ավելի հստակ մշակված լինի։ Ընդդիմադիր քաղաքական ուժերից Հայազգային կոնգրես խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը հարգանքով է վերաբերվում հասարակական կամ քաղաքական ուժերի ազատ արտահայտվելու սահմանադրական իրավունքին։ Կուսակցությունը, սակայն, չի պատրաստվում միանալ Ոտքի Հայաստան նախաձեռնության պահանջին։ Սահմանադրական փոփոխությունների հիմնական անհրաժեշտությունը քաղաքական համակարգի ապակենտրոնացումն է, որ հարցերի որոշումների կենտրոնը մեկը չլինի, ինչքան հնարավոր է տարբեր լինեն։ Հայաստանն ունի գերանձնավորված իշխանություն, սակայն սահմանադրական փոփոխությունների հիմնական նպատակը ամենևին էլ կառավարման մոդելի փոփոխությունը չէ, ասում է սահմանադրական դատարանի անդամ Ֆելիքս Թոխյանը։ Թեև սահմանադրագետը անձամբ դեմ է խորհրդարանական կառավարման մոդելին, այնուամենայնիվ արձանագրում է փաստը. առաջնորդվելու ենք հենց այդ ուղղությամբ, ըստ նրա սահմանադրական բարեփոխումները ավելի կարևոր խնդիր են լուծում։ Վերաբերում է առաջինը դատական իշխանության անկախության նոր երաշխիքներին, ինչը էապես, և ես կարող եմ ասեմ, ինձ համար բավարարված, հայլուն կերպով լուծված է նախագծում։ Թեև երկրի մայր օրենքի նախագծի շուրջ քննադատությունները տարբեր օղակների կողմից բավականին շատ են, բայց եւ այնպես պարոն Թոխյանը համոզված է, որ ստեղծվել է լավագույն փաստաթուղթ։ Նոր սահմանադրությամբ վարչապետին դարձնելով երկրի գերագույն գլխավոր հրամանատար եւ նրան ընձեռելով նախագային վերապահված բոլոր իրավունքները, պարոն Թոխյանի խոսքերով պետությունը դարձնում ենք կանցլերական։ Քանի մեր երկիրը այսպիսի կիսապատերազմական վիճակում է, մեզ անհրաժեշտությունը լինելու օպերատիվ և որակյալ որոշումներ ընդունել, ինչը մեծապես ապահովում է նախագահական կառավարման համակարգը։ Այո, այստեղ մտահոգություններ կարող են լինել, բայց նախատեսվել է այսպիսի համակարգ, ինչպես կաշխատի, ոչ մեկ չի կարող ձեզ երաշխավորի։ Արժանահավատեն արդյոք Սերժ Սարգսյանի այն հայտարարությունները, որ սահմանադրական փոփոխություններից հետո ինքը չի հավակնելու ոչ վարչապետի, ոչ նախագահի և ոչ էլ ազգային ժողովի նախագահի պաշտոնին, այն դեպքում, երբ բոլորը միաբերան պնդում են, որ բարեփոխումները միտված են իշխող կուսակցության վերարտադրությանը։ Քաղաքական հարցերին ՍԴ-ի դատավոր Թոխյանը կյանքում չի պատասխանել և չի պատասխանելու։ Ծաղկաշեն գյուղի գեղեցիկ բնությունը տեղացիներից ոչ մեկի սրտով չէ, գյուղը զրկվել է Գեղամա լեռներից սկիզբ առնող իր ջրից։ Ժանզակի գյուղապետի և մեր նախին գյուղապետի հետ համաձայնության եկած ճիշտ շուրջ տարերում բադիկ են ուռում, հիմա գյուղը զրկվել է ջրից։ Այս տարի պակասել է գյուղի շրջակադաշտերի խոտը, սա ողբերգություն է անասնապահությամբ ապրող գյուղի համար։ Այս տարի անասնակերպ պակաս է, որոշ քանակությամբ կվերացնեն նաև կովերը։ Առանց այն էլ արտագաղթից բացի այլ թեմա չկա Ծաղկաշենում, ոմանք սակայն մեկ անգամ փորձել են, երկրորդ անգամ հազիվ թե ստացվի։ Չեն թողում խոպանի, թամ դեպորտ է մարդ, դեպորտ են արել։ Ո՞վ։
Վռուսները։ Մխիթար Գասպարյանն ասում է, որ անգամ շնչելն է դժվար այս գյուղում։ Ծովի մակերևույթից բարձր է 2200 մետր, ավելի բարձր է, քան Սևանա լիճը, գուցե երեխաներն են այս գյուղի ապագան։ Չի, չեմ պատկերացնում։ Բարձր դասարանցի Յուլիան արդեն քաղաքի համնարել է, տեսել է խաղար ապրանքներ, շքեղ խանութներ, ավելի փոքրիկ այս տղան ընդամենը 7-րդ դասարանն է ավարտել, արդեն տեսնում է ծաղկաշենի մահը։ Ապրում է մեր գյուղի բնությունը, որ այլևս չի լինի։ Հայաստանում ասենք ապրել դեր չի, թե կարաս ասենք գնաս արդ երկիր, այնտեղ ավելի լավ կապրես, քան այստեղ։ Աղվանն ավելի մեծ է, հոգով եւ սրտով պատրաստվում է Հայաստանի ցանկացած կետում շուկայական հարաբերություններով վարակված կյանքին։ Այստեղ ասենք ամեն ինչը իրացն է, ուզում ես մի բան անես, արդեն իրանք իրաց ձեռը դնում են։ Բոլորն էլ կգնան ծաղկաշենից, մեծ թե փոքրիկ, միայն թե Ռուսաստանը չարգելի, սակայն գյուղի դպրոցի տնօրենը զգուշացնում է, կվերադառնաք հիվանդ, կարգին արսանիքի էլ չեք մասնակցի։ Արտագնա աշխատանքից վերադառնում են հիվանդ, եթե Քյավառում արսանիք ա լինել, շոտերը սեղանների վրա նստած չեն խմում, տվսող հիվանդ է։ Սանասար Սարգսյանը զարմանում է, էլ ինչ Քյավառցի, եթե չի կարող խմել, արտագաղթը մշակույթ է վերածնում, ախտորոշում են, և այդ դեպքում քանի կոպեկ կարժե նրանց աշխատած փողը։ Հայաստանի բնակչության 30%-ը երիտասարդ են, այսինքն 18-ից 30 տարեկան։ Այսօր երիտասարդության միջազգային օրն է։ Ինչպեսին է հայ երիտասարդը։ Հայմատ ուրիշ երկրների, ենք շատ, մենք ավելի շատ արագ ենք զարգանում։ Շատ ակտիվ ցկտում է իր նպատակներին։ Այս պահին ավելի բարձր մակարդակի վրա է։ Ազատության տեսակետից ավելի մենք սահմանափակ ենք, ավելի ժամանակակից է դառնում։ Հայ երիտասարդներն իրենց պատկերացնում են տարբեր ոլորտներում, այդ թվում քաղաքական։ Սերնդափոխությունը ավելի երիտասարդացում միշտ ինձ թվում է ավելի թարմ, ավելի լավ բաների է բերում։ Այս սերունդը, որ հիմա արդեն իշխանության գլուխը, վերջ-վերջով պիտի դուրս գա ու նոր սերունդ մտնի, ավելի զարգացած, ավելի կիրթ, ավելի ճկուն։ Մենք ունենք այնքան խելացի հայ երիտասարդներ, որ խելացի մարդը ոչ մի տեղ չի խանգարի։ Միշտ նոր սերունդը պետք է, իշխի։ Ինը պետք է գնա։ Երիտասարդության մասին ամփոփ նոր տվյալներ չկան։ 2010 թվականի տվյալով երկրում 278200 գործազուրկից 117200-ը երիտասարդներն են։ Նրանց 38%-ն ունի միջնակարգ, 17.8%-ը բարձրագույն կրթություն։ Քիչ չեն նաև ուսումը կիսաթողածները։ Երիտասարդները մատնանշում են թե կրթական, թե այլ խնդիրներ, որոնց իրենք առավել հաճախ են բախվում։ Թե ուսումնառությունը, թե աշխատանքի բավականին վատ մակարդակի վրա։ Հայաստանում քիչ են վարձատրում բոլոր ոլորտներում։ Խնդիրները, սակայն, երիտասարդներին չեն ընկճում, շատ հարցերում նրանք ապավինում են սեփական ուժերին և վստահ են, որ հայ երիտասարդնի վիճակի է երկրում շատ բան փոխել։ Վառ օրինակը էլեկտրաէներգիայի թանկացման դեմ պայքարն են համարում։ Մեր երիտասարդությունը, երբ որ ոտքի կանգնեց, ինչ որ մի բան փոխվեց։ Հենց իրենցից սկսելով կարող են փոխել։ Երիտասարդության օրն աշխարհում նշվում է 2000 թվականից, այսօր աշխարհում ապրում է մինչև 25 տարեկան մոտ 3 միլիարդ մարդ։ Հայկական տարազների ցուցադրություն, որին մեծ ոգևորությամբ սպասում էին հատկապես առաջին շարքում գտնվողները։ Միջոցառումը կազմակերպել է հայկական շրջանակ երիտասարդական նախաձեռնությունը։ Հետաքրքրություն արտնացնել, ուշադրություն սևեռել դեպի մերը, դեպի ազգայինը։ Դիանան իր մոդելավորած հագուստներում օգտագործել է հայկական մանրանկարչության դետալներ, հավաքածուն կրում է հայկական գույներ անվանումը։ Ծիրանի գույնը, ես դա եմ պատկերացնում ամենասկզբում, երբ ասում են Հայաստան։ Միջոցառման հագուստի դիզայներների պատասխանատուն նկատում է, որ հայ մոդելավորողներից քչերն են օգտագործում հայկական տարերով զգեստներ։ Իրենց նախաձեռնությունը փորձում է լուծել այս խնդիրը։ Մենք փորձում ենք տենդենցներին հետևելով հայկական նորաձևության մեջ նաև ներմուծել հայկական տարեր, ինչը շատ կարևոր է մեր մշակույթի, մեր ազգապահպանման հարցում։ Տարազների և հայկական զարդանախշերի մասին պատմում էին նաև լուսանկարները։ Սեդա Սահակյանը 3 տարի այն լուսանկարչությամբ է զբաղվում, ասում է, որ նմանատիպ ցուցահանդեսների պակաս կա։ Ուշադիր չեն եղել, ճանաչ են, չգիտեն լիքը բաներ, ասում է դա պատճառը մեր։ Լավագույն լուսանկարների հեղինակին սպասվում է անհատական ցուցահանդես, որը ևս կկազմակերպի հայկական շրջանակ նախաձեռնությունը։ Հայցը խախոտ ընկերության պատրաստի արտադրանքի արտադրամասի դռները կնքված են, այստեղ աուդիտորական ստուգումներ են և արտադրության իրավունք չկա։ Ստուգումները խոշոր փայատերերից մեկի Կարեն Բաբայանի պահանջով է, մեկ ամսվա ընթացքում պետք է իրականացվեր գույքագրում և դռները բացվեր։ Սակայն գույքագրումն արված չէ, բաժնետերն անհանգստացած է, բյուջե չի մտնում մոտ 40 միլիոն դրամ, աշխատավարձեր չեն վճարվում։ 1998-ի օգոստոսի 12-ին ստուգումները իրականացնող բիզնես կոնսալտինգ ընկերությունը պետք է գար և բացեր արտադրամասի դռները։ Նվել ենք իրանց հետ,
պատասխանել են, որ երբ ցանկանանք այն ժամանակ է կգանք։ Երևանի քաղաքապետարանի Կիլիկիա ֆուտբոլային ակումբը Օսլոյում մասնակցել է Նորվեգիայի գավաթի խաղարկությանը։ 12-14 տարեկաններից ձևավորված ակումբը նվաճել է իր տարեկային խմբի Նորվեգիայի գավաթը և հիմա նրանց մեծարում են ազգային օլիմպիական կոմիտեում։ Մասնավորապես Խորեն Հովանեսյանի որդին Ժորան այստեղ արժանանում է լավագույն խաղացողի մրցանակին։ 1999-ի օգոստոսի 12-ին վարչապետ Վազգեն Սարգսյանը հանդիպում է Հայաստանի խոշորագույն հարկատուների հետ։ Այստեղ է Գուրգեն Արսենյանը, Սամվել Ալեքսանյանը, Խաչատուր Սուքյասյանը։ Վազգեն Սարգսյանը վստահեցնում է, որ նրանց գործունեությունը ոչ մեկը չի խոչընդոտելու։ Նրանց համար երաշխավորում է 4-ամյա կայունությունը տվյալ բարերով։ Գոնե 4 տարի երկրի նախագահը վարչապետ է և ազգային ժողովի նախագահը չեն փոխվելու։ Էրեբունի օդանավակայանում Հայաստանում տեղակայված ռուսական ռազմաօդային զորամիավորումները 2000 թվականի այսօրը նշում են ռուսական ռազմաօդային ուժերի օրը։ Հայկական բանակի որոշ ներկայացուցիչները այս տոնը համարում են նաև իրենցը։ Мы этот праздник праздновали и при советской власти. Этот праздник перешло по наследству российской авиации. Ну так как 426-я авиационная группа располагается на территории Армении, мы тоже Значит, с удовольствием празднуем с ними вместе этот день. 2000 թվականի այսօրը Հայաստանում շնորվում է պատվավոր սարեցի կոչումը։ Առիթը Սամվել Ավակյանի ցուցահանդեսն է։ Կոչումը շնորվում է Սյունիքի մարզի ուխտասարում, որի քարերը ծածկված են հնագույն և անբացատրելի որմնանկարներով։ Սկաս, որ աստեղ աչաբ թարերը աչ մատիկ անցեր են, աստեղ ենք ասեր են ուշտ եղել, աստեղ խոսինք արել։ 2000 թվականի այս օրերին մայրաքաղաքում ժամանցի և գոյության եղանակի համարվում ձկնորսությունը, մարդիկ վերցնում են ձկանկեր, այսինքն խայից, կարթ և կանգնում քանաքերում գտնվող այս լճի եզրին։ Նրանց թիվը մոտ 80 ընտանիք է, բռնվող ձկներից են կարպը, սիգան, ծորի իշխանը, կա վտանգ, որ ապրուստի այս միջոցներ կկորցնեն։ Ինչ որ մտքով անցնում է, երևի սեփականաշնորհման հարցեր կա։ Հա, դրա համար այս վիճակի բերեց հասցրեց, եւ ասենք մամուրը, կեղտոտություն, ամեն ինչ, ամեն մի տեսակի աղ լիքնա բասենի մեջ։ Մասնավոր շահը պետք է մտնի նաև էներգետիկայի բնակավար։ 2001 թվականի օգոստոսի 12-ին Ռոբերտ Քոչարյանը խոսում է Բաշխիչ էներգետիկ ցանցերի սեփականաշնորհման կարևորության մասին։ Նա ասում է, որ եթե ցանցերը մնան պետական, մասնավորը պարզապես կգողանա էլեկտրական էներգիան և պետական բյուջեն ստիպված կլինի փոխհատուցել գողոնի դիմաց։ Պետությունն ըստ նրա գրեթե չպետք է սեփականություն ունենա։ Չկա մի պետական ձեռնարկություն, որը մենք կարող ենք համարել էֆեկտիվ աշխատող։ Չկա։ Բոլորը պարտքերում խրված էներգետիկներին պարտք են, բյուջեին պարտք են, կենսաթոշակային ֆոնդին պարտք են։ Տնօրենը իրեն շատ լավ է զգում այդ պետական գործարանում, միգուցե ղեկավարությանը այսպիսի 2-3 հոգի իրեն շատ լավ են զգում, լավ մեքենաներով, սենց պրեստիժային դրակներ կառուցելով։ Որ իշխանությունները խիստ անհանգստացած են ոճագործության ամբողջական բացահայտմամբ։ Այստեղ արդեն մենք կարող ենք հետևություններ անել, թե ինչու են անհանգստացած։ Ուրեմն կապ ունենակ են այդ հանցագործության հետ։ 2001-ի այսօրը Հանրապետության կուսակցության նախագահ Ալբերտ Բազյանը խոսում է հոկտեմբերի 27-ի մասին։ Նախկին վարչապետ Արամ Սարգսյանն ասում է, որ 27-ի բացահայտումը նախագահի երկրորդ ժամկետին հավակնող Ռոբերտ Քոչարյանի համար պետք է պատվի խնդիր լիներ։ Սակայն ինչու Վազգեն Սարգսյանին ընկեր համարողը չի բացահայտում նրա սպանությունը։ Այդ մտերմությունը եթե նրանում է, որ իմացող չհայտնողին ամունիստիայով ազատեք, ես էլի եմ ասում, եղբորս ընկերուիներն ավելի թասիբով են, քան այդ ձևի ընկերները։ Նույն օրը վիրավոր ազատամարտիկները կառավարության շենքի առջև բողոքում են, հաղթել ենք պատերազմում, ինչու ենք մեր հողի վրա վատ ապրում։ Նրանք կառավարությունից պահանջում են նախորդ 2 ամսվա թոշակը, թե չէ վատ կլինի։ Գարի բացատրի, որ լուսը կդրում են, թոշակ չեն ստացել։ Բախ կամ ազատություն, մենք գերինգնող չենք, ամեն տեղն էլ նույնն ենք ասում։ Մենք կիսամեռած մարդիկ ենք, բոլորս այդքան զոտ տված, բոլորը կա ընտուզիա, բոլորը ոչ կա, ինչքան ուժ ու եռանդ ունեմ աջակցելու։ Որտեղ վերջը իմ զինակից ընկերներն են չէ։ 2005-ի օգոստոսի 12-ին հայտնի է դառնում, որ հայ-թուրքական գաղտնի բանակցություններում քննարկվում են ցեղասպանության, սահմանի բացման և գրավյալ տարածքների ազատագրման հարցերը։ Ցեղասպանության մասով կողմերը համաձայնել են, որ պատմաբաններից կազմված հանձնաժողովում պետք է լինեն միայն Թուրքիայի, Հայաստանի և Սփյուռքի գիտնականները, և որևէ երրորդ կողմ ներկայացված չպետք է լինի։
2011-ի օգոստոսի 12-ին Հայաստանի պաշտպանության նախկին փոխնախարար Վահան Շիրխանյանն առաջարկում է Ղարաբաղյան հակամարտության լուծման իր տարբերակը։ Մենք պետք է Ադրբեջանին առաջարկենք Արցախի ազատագրված մոտ 5000 քառակուսի կիլոմետր տարածք վերադարձնելու փոխարեն մեզ վերադարձնեն Նախիջևանը։ Այդպես է հնարավոր տևական խաղաղություն հաստատել, ասում է Վահան Շիրխանյանը։